Bari së shtokama Աբովյանը 61 տարեկան է, մոտ 45,000 բնակչություն ունեցող քաղաքն իր գիրկն է առել ամենահարազատներին, տոնական միջոցառմանը երկար են սպասել։ Բարի սրտով քաղաք, այսպիսի բնութագիր ունի Աբովյանը, որտեղ գիտեն մարդկային հարաբերությունների ու ջերմ հյուրընկալության արժեքը։ Բարի երեկո Աբովյան! Ողջունում ենք մեծ ջերմությամբ, շատ մեծ սիրով ու կարոտով։ Եվ ընդհանրապես մի քանի վարկյանից սկսում ենք տոնական գեղեցիկ արարողությունը, որը այսօր բոլորիս այսքան սիրուն կերպով ժողովվել է այս հիանալի վայրում։ Ուզում ենք ողջունել մեր հարգարժան հյուրերին, Կոտայքի թեմի առաջնորդ, գերաշնորհ Տեր Առաքել Արքեպիսկոպոս Քարամյանին, Կոտայքի մարզի եւ Աբովյան համայնքի պաշտոնատար անձանց, հարգարժան բոլոր ներկաներին։ Դահլիճում է նաեւ Աբովյանի պատվավոր քաղաքացի, մեր ու ձեր շատ սիրելի Գագիկ Ծառուկյանը։ Ողջունենք պարոն Ծառուկյանին, այս ճեպցապահարությունները մարդուով իսկապես պատվավոր քաղաքացի է։ Եվ իհարկե անհնարին կլիներ այս ամբողջ մեծամասշտաբ գեղեցիկ տոնը կազմակերպելու եւ մեզ ներկայացնելու, եթե չլիներ Աբովյան համայնքի ղեկավարի անհավանական մեծ ջանքերը եւ ներդնման կարեւոր առաքելությունը։ Բարձր ծափարություններով իրապես ողջունենք Էդուարդ Բաբայանին եւ հարգելի ներկաներ Տիարգե համայնքի ղեկավարի ողջույնը, շատ կարեւոր խոսք ու հաղորդագրություն ունի, ուշադրություն էկրանին։ Սիրելի աբովյանցիներ, հարգելի հույրեր, ներկաներ, ժերմորեն ողջունում եմ բոլորին։ Այսօր մենք տոնում ենք մեր հարազատ քաղաքի 61-րդ տարեդարձը։ Աբովյանը հնագույն ակունքներ ունեցող երիտասարդ ու գեղեցիկ քաղաք է, որտեղ տարբեր սերնդի ներկայացուներ կողք-կողքի բնակվում են որպես մի մեծ ընտանիք։ Սիրելի աբովյանցիներ, ուզում եմ իմանաք, որ մեր մեծ ընտանիքում յուրաքանչյուրը ուշադրության կենտրոնում է։ Համատեղ ուժերով, սիրո հպարտությամբ շարունակում ենք շնացնել ու զարգացնել մեր սիրելի համայնքը։ Խաղություն, բարեկեցություն եւ ամենայն բարիք եմ ցանկանում մեր սիրելի քաղաքին, համայնքին ու հայրենիքին։ Ծափահարություն է պարոն Մամայանին, իսկ հիմա հոգ ընկած, բոլորս սկսում ենք հայաստանի հանրապետության օրհներքը։ Աբովյանի 60-ամյա հոբելյանը չնշվեց, որովհետև համայնքը լծված էր Արցախցի մեր հայրենակիցներին ընդունելու գործին, ու պատահական չէ, որ հենց այստեղ են բռնի տեղահանված մեր հայրենակիցների մեծ մասը ապաստան գտել։ Նրանք եւս այսօր ներկա են արդեն սիրելի դարձած քաղաքի տոնին։ Կոննեմ ես իմ սերն կյանքը, իմ անուշ հայրենիք։ Այս քաղաքը միշտ է աչքի ընկել մարզական, մշակութային ու երիտասարդական բազմաթիվ ծրագրերով։ Աբովյանը աշխարհում իմ ամենասիրելի, ամենակարծիք քաղաքն է։ Մենք այստեղ մեծացել ենք, ուսում ենք ստացել, կայացել ենք, եւ ամենակարևորը Աբովյանը ունի իր ազատն ու ավանդույթը, հարգանքը, սերը, ջերմությունը, միասնությունը, մեկը մյուսին ներելը, որը զահապարտություն է եւ իմ ցանկությունն է, որ երիտասարդները դա բային եւ պահպանեն։ Այսօր շատ տարբեր տեղերից, երկրներից գալիս են Աբովյան իրենց երեխաների
հարողությունները կա ամուսնացնելու, կնքելու եւ ամբողջ աշխարհում խոսում են դրա մասին։ Երբ որ անցնես եկեղեցու մոտ լիքն են եւ իսկ ուզում եմ մի լավ բան եմ ասել, որ շուտով Աբովյանում, Շաբովյանի շրջանում բացվելու է Հիսուս Քրիստոսի արձանը։ Այստեղից կարաս միա ցույց տաս այն սարի գլխին, որը այս լինելու է Աբովյանի մեջքին, որ պետք է պահապան լինի մեր ազգին, մեր ժողովրդին, աբովյանցիներին, ամենաբարձրը, ամենագեղեցիկը։ Մենք առաջին քրիստոնյազն ենք եւ այդ հիմնական Հիսուս Քրիստոսն լինելու 101 մետր, որ պահապան լինի մեր աբովյանցիներին, մեր ժողովրդին, մեր երկրին։ Մենք հավատացյալ ժողովուրդ ենք եւ Աստված մեզնից պետք է երես չթեքի, չի թեքի եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ես աբովյանցիներին ցանկանում երջանկություն, երկար տարիներ կյանք, Աստված պահպան մեր բոլորին, տոնը շնորհավոր մեր քաղաքին։ Թեև Աբովյանը երիտասարդ քաղաքի համարվում, բայց պատմական արմատներ ունի։ Սա բնակավայր է եղել հնագույն ժամանակներից ու կապվում է ուրարտական արքայատոհմի հետ։ Այդ շրջանում այն կոչվել է Դարանի, Թաքստոց։ Քաղաքը նաև առասպելական ակունքներ ունի։ Մինչև 1961 թվականը Էլար են կոչել, կապվում է Արա Գեղեցիկի ու Շամիրամի հետ։ Իսկ 1963 թվականից դարձել է քաղաք ու ստացել Աբովյան անունը։